Միայն Երևան քաղաքը մենք միջինով օրվա ընթացքում 18-ից 25 մարտական վկայականի զրկում ենք ունենում։ Բարեկային ծառայությունը 2021-ի օգոստոսից մինչև 22-ի օգոստոս Երևանում 1291 Լորիում, 374 Շիրակում, 281 քաղաքացու զրկել է վարորդական իրավունքի վկայականից։ Նրանք մեքենա վարելիս կամ գերազանցել են սահմանված արագությունը կամ եղել են ոչ սթափ վիճակում։ Ոչ սթափությունը ճանապարհատրանսպորտային պատահարների հիմնական խնդիրն է։ Այսինքն մարդը եթե ոչ ադեկվատ վիճակով ավտոմեքենայի ղեկին է, ինքը պոտենցիալ գնում է հանցագործության, գնում է մարդ սպանելու։ Ինչ է գերություն ցույց տալիս, որ ՉՏՊ-ները ավելացել են ու դա ավտոմեքենաների քանակության ավելացմանը զուգահեռ է գնում, սակայն զոհերի եւ մարմնական վնասվածքների թվերը պակասում են, որը մեր համար շատ կարեւոր է։ Նյութական վնասներով ճանապարհատրանսպորտային պատահարներն ամբողջ հանրապետությունում հուլիս-օգոստոսին ավելի շատ են եղել, քան նախորդ տարվա նույն ժամանակահատվածում։ Փոխարենը մարմնական վնասվածներով դեպքերը պակասել են 27-ով, նվազել է նաև զոհերի թիվը։ Հուլիսին 3, օգոստոսին 2 քաղաքացու կյանք փրկել չի հաջողվել, իսկ Երևանում հուլիսին պարեկները 11341, օգոստոսին 6345 վարորդի են տուգանել, արձանագրություն կազմել։ Ոստիկանության պետի ցուցումը կա եւ շատ խիստ ուշադրության տակ է այդ փաստը, օրինակ ոչ սթափ վիճակում ավտոմեքենա վարելու դեպքերը։ Մենք կրկնակի երրակի անգամ ավելի շատ արձանագրություններ են կազմում, քան թե հաշվետու ժամանակաշրջանում, քան թե կազմվել է ընդհանրենք 1 տարի կամ 2 տարի առաջ։ Ճանապարհատրանսպորտային պատահարները Շիրակի մարզում հուլիս-օգոստոսին ավելացել են 185-ով, մարմնական վնասվածքները պակասել 11-ով։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հյուսիսային մարզում մոտ 10%-ով նվազել է նաև զոհերի թիվը։ Գրեթե նույն պատկերն է նաև Լոռիում։ Երևանում հիմնական խախտումներն արձանագրվում են կենտրոն և Արաբկիր վարչական շրջաններում։ Օրվա ընթացքում 2-ից 6 դեպք ենք ունենում, կախված տեղամասից, որ տեղամասնա, տեղամասից շատ բան է գալիս, կան տեղամասեր, որտեղ շատ են վթարները, հաշվի առնելով տրանսպորտային միջոցների հոսքը տվյալ տարածքում, իրար չզիջելու հիմնական խնդիրը։ Որ վթարի պատճառով երթևեկությունը կատվածահար չլինի, Պարեկային ծառայությունը պատրաստվում է արագ արձագանքման նոր ծառայություններ դնել։ Եկել ենք այն եզրահանգման, որ պետք է ունենանք մոտո պարեկներ, եւ կարճ ժամանակ հետո Երևանի բնակչությունը Երևան քաղաքում կտեսնի մոտո պարեկներ, որոնց հիմնական խնդիրը կլինի ճանապարհատրանսպորտային պատահարների դեպքում արագ դեպքի վայր հասնելը եւ արագ ճանապարհատրանսպորտային պատահարների արդյունքում վնասված մեքենաները երթևեկելի գոտուց դուրս բերելը։ Մոտոպարեկների ծառայությունը սկզբնական շրջանում կգործի միայն մայրաքաղաքում, հետագայում նաև հանրապետության մյուս մարզերում, ժամկետ դեռ չի նշվում։ Հովհանես Վարդանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։